որ նորոգեցեք ձեր հոգին, նորացեք, թարմացեք նաև ձեր հավատքը, ձեր աղոթքները, ձեր մտածողությունը, ձեր փափագը, ձեր նկարտումները, ձեր երազանքները թող միայն Քրիստոս լինի։ Այն ժամանակ իրապես նոր տարին ձեզ համար նոր տարի կլինի։ Տեսնեք, մարդկության համար նոր տարի նոր տարի չէ։ Տարից տարի նոր տարին հնանում է, հա՞։ Միշտ նոր տարին ոնց որ հին տարի դիմավորում, չէ՞։ Որովհետև մարդկության մեջ նորոգության խորհուրդը չի իրականանում։ Ես մաղթում եմ, որ մենք քրիստոնյաներս ամեն ինչ, ինչ որ տեսնում ենք այս աշխարհում, թե նոր տարին, թե եկեղեցական բոլոր խորհուրդները մեզ համար նորության խորհուրդ են, կենդանության,